Գրիգորյան. Շնորհակալություն, հարցս ուղղելու եմ պաշտպանության նախարարի ժամանակավոր պաշտոնակատարին, անդրադառնալու եմ Սյունիքի մարզի Արավուս համայնքում տեղի ունեցած միջադեպին։ Դեպքը տեղի ունեցել ադրբեջանական ներկա դիրքերից 50 մետր այս կողմ, այսինքն Արավուսի տարածքում 3 ադրբեջանական զինվորներ բռնության են ենթարկել մեր քաղաքացուն։ Ես խնդրում եմ պարզաբանեք, ինչ է սա, ինչ հետևանք է ունենալու և ինչ է արվում, որպիսի բացառվեն նման դեպքերը։ Շնորհակալ եմ։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղար Շաքարությունյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն հարցի համար, այն միջադեպը, ինչ որ դուք ասում եք, տեղի է ունեցել, այն պատճառով, որ մեր հովիվը մոտեցել է դիրքերին և ընդեղ քաշքշուկ է եղել, որի արդյունքում հետո հարթվել է դա, բայց ես ուզում եմ ընդհանրապես անդրադառնալ այս հարցերին, որ մշտապես բարձրացվում են, եթերում է գտնվում տեսաերիզներ, մտան, վերցրին, ուրեմն ես ուզում եմ հստակ ասել, որ բոլոր այն սահմանը, ինչ որ նախատեսված է Սովետական Միության և ճանաչված անկախ Հայաստանի, նա ամբողջովին պահպանվում է։ Հիմա ես կարող եմ ասել, կան տեղեր, որոնք մերոնք 50 մետր առաջ են, կա տեղեր, որ հակառակը։ Եվ այստեղ պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ դիրքը հնարավոր չի դնել այնպիսի տեղ, որը ապահովի անվտանգությունը և վերահսկողությունը։ Եվ այդ հարցից ելնելով, ասենք թե դիրքերը առաջ ու հետ են գնում, բայց ուզում ասել ընդհանուր, որ այդ փոփոխությունները, որ տեղի են ունեցել սահմանային, դա կազմում են շատ փոքր քանակ մակերեսով, և այստեղ դա պիտի այս հարցերը լուծվեն դեմարկացիայի ժամանակ։ Արձագանք. Իսկ ինչ է արվում, որպեսի նման դեպքերը բացառվեն։ Ասենք հաջորդիվ էլի հովիվը մոտենալու է ադրբեջանական դիրքերին և 100 մետր հեռավորությունը լինելու։ Ինչ է արվում, որպեսի բացառվեն և մեր քաղաքացիները ադրբեջանական զինվորների կողմից չստորացվեն։ Շնորհակալ եմ։ Ստորացվելու խնդիր չկա այստեղ, այն առումով, որ դա սահմանը, որի 1500 կիլոմետրը, միջադեպերը լինում են Երևանում, Իջևանում, Նոյեմբերյանում, իհարկե ես որպեսի բացառել դա Ա, դա համապատասխան մարմինները պետք է իրազեկեն քաղաքացիներին, աշխատանք տանեն, որ այս դիրքերին պետք չի մոտենալ, նույն միջադեպերը լինում է իրանց հետ, երբ կարող է ավելի շատ։ Սա բնական շփման գծի կյանքն է, որը գնում է, դա եղել է այս 30 տարվա ընթացքում, կլինի Ղարաբաղում, թե այստեղ, ամենակարևորը, որ այստեղ չկան միջադեպեր, որոնք բերում են զոհերի կամ վիրավորումների։ Այսա լուրջ խնդիրը, որ կարելի այսօր ասել այս պահին լուծված է, իսկ այս միջադեպերը կլինեն, մենք դու եզրակացություններ անենք և ամեն ինչ անենք, որպեսի հովիվը չգնա այդտեղ և մարդիկ չմոտենան ադրբեջանցին դիրքերին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Արտակ Մանուկյան։